Արտակին Վարդանյանն ինչպես տեսան Երևանի ավականին վերջին նիստին որոշում ընդունեց այն մասին, որ եւս 15 մեքենաներ պետք է բերվեն, ու բացի դրանից տեսնում ենք նաեւ որ աղբարկղերն են ավելանում քաղաքում եւ այլն։ Սա կատարվում է մանկապարտեզներին ուղված միջոցները կրճատելու հաշվին։ Ինչ եք կարծում, նմանատիպ ձևով ճիշտ է արդյոք քաղաքին ինչ խնդիրներ լուծել եւ այստեղ արդեն բնավ կարևոր չէ դա աղբահանության խնդիրն է, թե մայք այլ խնդիր։ Բնավ չեմ կիսում քաղաքապետարանի կարծիքը, այսինքն գործող քաղաքային իշխանության կարծիքը, որովհետև ինչպես պան Խաժակյանը ելույթի ժամանակ շեշտեց, մոտավոր հաշվարկով շուրջ երևի արդեն 400-ից 450 միլիոն դրամ կրճատվել է, ընդ որում կրճատվել է նախկինում այս 91 միլիոնը ավականու որոշմամբ է կրճատվում, վերաբաշխում արվում, բայց նախկինում կրճատվել է քաղաքապետի որոշումով, քաղաքապետի որոշումով մի տեղից գումարահանել են, տալել են մյուստեղ եւ այլն եւ այլն։ Միանշանակ սա շատ վատ նախադեպ է եւ քաղաքապետարանը, պարոն Սարգսյանը, հայկ որպես փաստարկ վերեց, որ չկա նախահաշիվ, չկա նախահաշվարկ մանկապարտեզների վերանորոգման հետ կապված, բայց ուզում պարոն Սարգսյանին հարցնել, բալավ ի՞նչ է կարել։ Ինչ է կարել 10 ամիսների ընթացքում, եթե նախահաշվարկներ չկան, եթե ըստ էության որևէ գործ ավարտին հասված չէ, շատ գործեր նույնիսկ սկսված չեն, եւ հիմա այս վերաբաշխումները աղբանության հիմնակետ կապած 1.7 միլիարդ դրամ բյուջեից այն տնտեսաչակերտի մեջ, ինչպես վերջին շրջանում ասում գործող քաղաքային իշխանությունները, գումար են տնտեսել, ոչ գումար չեն տնտեսել, դա չարված աշխատանքների եւ բյուջեի պաուստային ֆոնդի գումարներն են։ Ընդհանրապես այստեղ տնտեսում տեղի չի ունեցել։ Այո, տնտեսել են, կրճատել են կանաչապատման ոլորտից, կրճատել են վերելակներից, կհիշեք 2018 թվականին, երբ մենք հաստատում էինք 15 թվականի բյուջեն, որ այդքան հորդորում էինք, խնդրում էինք այդ ոլորտներից, կարևորագույն ոլորտներից կրճատումներ չանեն, արեցին եւ մի քանի ամիս անց էլի հոդվածափոխություն տեղ ունեցավ եւ ականջալուր եղան մեզ ճագերտների մեջ, որովհետեւ ի սկզբանե մենք այդ խնդիրները բարձրաձայնել ենք եւ այդ խնդիրերի մասին խոսել ենք։ Հիմա եւս 1.7 միլիարդ դրամ համայնքային բյուջեից, պահուստային ֆոնդից եւ մանկապարտեզների հաշվին կրճատումներ իրականացնելով մենք համայնքային հիմնարկի համար գնում ենք տեխնիկա եւ չենք խոսում սանիտեկի հետ պայմանագրերից գոնե մեկը, սա ինչի մասն է խոսում։ Այսօրվա իմ երկու հարցին որևէ հստակ պատասխան չտրվեց, որևէ հստակ պատասխան չհնչեց ոչ Ռաջա Սարգսյանի կողմից, ոչ Հայկ Սարգսյանի կողմից, էլ չեմ ասում, որ եթե քաղաքապետներ լիներ, նույն պատասխանը նա էր տալու։ Այսինքն պայմանագիր խզել բառը ինձ մոտ, ինչպես ասացի, տպավորություն է, որ կարծես Ամերիկան պետք է օգտագործի ցեղասպանություն բառը։ Տիկին Վարդանյան, ինչ եք կարծում, արդյոք ժամանակը չէ, որպեսզի ավականի Երևանի քաղաքապետարանը նախաձեռնի եւ մշակի Երևանի զարգացման ծրագիրը, այլ ոչ թե նմանատիպ իրավիճակային ինչ-որ լուծումներ գտնի այս կամ այն խնդիր լուծելու համար։ Ըստ էության իրենց պատկերացմամբ իրենք մշակել են այդ ծրագիրը, ավականու անդամները բազմաթիվ ելույթներում, հարցազրույցներում ասում, որ օրնի բուն աշխատում են, մշակում են։ Մեր մասով կարող եմ վստահաբար ասել, որ մենք ինչ առաջարկ ներկայացնում ենք, կապված կլինի դա զարգացման հետ, կապված կլինի դա բյուջեի հետ, իրենք ուղղակի կամ ընթերցում են, մի կողք են դնում կամ մի կողք են դնում ուղղակի։ Նախորդ անգամ դա փաստեց նաև պարոն Հայկ Սարգսյանը եւ ասաց, այո, դե ստացել ենք, բայց դե այսինքն այդ մոտեցումը, որ ընդդիմության առաջարկը կլինի դա լույս խմբակցություն, թե կլինի դա բարգավաճ Հայաստան խմբակցությունը, նրանց մոտ այդ մոտեցումը ինչը ցավալի է։